Ողջույն։ Ողջույն։ Խուդյակովով սլանում ենք, որ մի վաղտ ասում էին ծաղիկների փողոց։ Ամսի 18-ն է, 28 աստիճան է։ Ժամը 12-ը։ Այո։ Եվ մենք գնում ենք։ Գնում ենք արդեն Մարգարիտայի ծնունդը նշելու։ Իսկապես նշելու։ Այս փողոցի վրա կինոթատրոն էլ կար, չէ՞։ Գառնի էր, ինչ էր կոչվում։ Կարծեմ Գեղարդ էր։ Գեղարդ, թե Գառնի всё-таки։ В общем, լավ, երկուսից մեկը։ Կինոթատրոն էր որոշում։ Դե մերոնք կգրեն ավանցիները։ Ավանցի։ Հիշում ես։ Իտալական կոմունիստների թերթը։ Չէ։ Ֆրանսիացիները Հյումանիտե էր, սրանցն էլ Ավանցի։ Թեքվեցինք Շահինյան փողոց։ Մաթեմատիկայի խնդրագիրք կար Շահինյանը հաստատ։ Էս ինչ փողոց է, կարող է հիշես։ Դե Շահինյան ասեցիր։ Չէ, մենք ստեղ եղել ենք, է։ Հա, այն Արմեն, որ հերոսը, հա։ Այո։ Արմեն։ Հեսա դրոշակ կլինի։ Հովհաննեսյան։ Հովհաննեսյան։ Հա, նույն անուն ազգանունն է ինչ որ են մեր վարողը, հիշում ես, 22:30։ 22:30-ով չի հիշում, անետ։ Իհարկե չէ, ինքը Հեսա, այդ շատ, դրոշակները։ հա, տաղանդավոր թարգմանիչ էր։ Թարգմանիչ էր ինքը։ Թարգմանիչ, գրող, այո։ Ոսկերչյանը չէր թարգմանիչ։ Ոսկերչյանով, չգիտեմ ես։ Ոսկերչյանը չգիտես։ Կարող է նա էլ էր թարգմանիչ, Հա։ բայց Արմենն էլ էր թարգմանիչ։ Ես հիշում եմ ինչ որ շատ բարդ գրքեր էր թարգմանել, բայց չեմ կարող հիշեմ անունները գրքերի։ Հատուկ սպասում էինք այ մարդ։ Շաբաթ օրն էր թե կիրակի։ Կիրակի։ 22:30-ը։ Կիրակի կարծեմ, հա։ Հա, ինչ ասես չտեսանք, չէ՞։ Հա։ Այդ Ինքը հոյակապ տիրապետում էր հայերեն և ռուսերեն և անգլերեն։ Թարգմանիչ էր անգլերենից։ Հա։ Այ, այ, այ։ Մենք մի անգամ որտեղ էր, Կոմիտասի կողմերը, մի հատ կարող է հիշես։ Այո, Շենքի իհարկե վրա հիշում եմ։ կպցրած էր։ Ավետ Արմեն։ Ավետյան էր, թե Հա, հա, Ավետիսյան էր, ճիշտ այդ ես, ճիշտ փողոցի ես, վրա էր։ ճիշտ ես։ Գրիչ էր, ասենց։ Հա, հա, ինչ լավ հիշում ես։ Այսինքն ես էլ եմ հիշում, էլի։ Ինչ ա եղել որ։ Սենց բակերով գնացինք, որ այն աճարանի խցանումից խուսափենք։ Գնանք մեր տղային էլ վեկալենք։ Վերցնենք։ Լավ է, քո լեզուն լավ է, իսկական բանի։ Չես հավանում լեզու։ Բառ, բառ։ Ինչը, այ ընկեր, ինչ է սիգնալ տալի։ Սուպերմարկետ, շահավետ։ Այսքան եկել էինք աղա, մի հատ էլ պիտի գնայի, հիմա ստեղից որ չէ կարելի է թեքվել։ Ասի, բա որ հանգարց չլինի։ Հետաքրքիր Դեպի մարկետի ձախ։ անուն էր, չէ՞։ Ինչ անուն էր մարկետը, ասում ես։ Շահավետ։ Ուտելիքներ էին վաճառում։ Երևի սուպերմարկետ էր գրած։ Անետ խցանում չկա, այսքան Այո, չկա։ տանջվեցինք։ Ես այն գլխից քեզ ասացի, մեքենաները նենց ազատ մտնում էին։ Մտնելը միշտ էլ տենց ազատ ա։ Գայթակղվում եմ, մտնում եմ այդ ազատությունից, հետո չէ, շում մի անգամ մտանք, այնքան փոշմանեցինք այն քարից, թեքվեցինք, գնացինք։ Դե всё-таки որ շաբաթ օր ա, մի քիչ ազատ ա ալնում։ Հա, Շաբաթ բայց ես էլ կիրակի։ մտածի, սաղ գնում են Սևան։ Հայ ժողովուրդը։ Լավ, ինքն զանգեմ, չէ՞ արդեն։ Հա, ես էլ ծարավ աղբյուր։ Հա, ես էլ այդ ցանկապատն ա, ինչ լավն ա։ Չէ՞։ Հա, Ինչ սա է, Լենինգրադի լետնի սադը։ Չէ, նրանը սիրում էր ավելի բարձր էր, ինչ որ զորներ կար նրան։ Չլավն էր այդ Լենինսադը։ Կուզենայի էլի Պիտեր գնայի։ Դե դրա համար էր էլի Պուշկինին տանում ման տալու այնտեղ։ Էս էր Անահիտ իրանց մոտ։ Չէ, նա դե ոնց եկավ։ Դե ոնց չի Անահիտ։ Չէ, դե ոնց չէ։ Դες նման էր քայլվածքը։ Անահիտ, սխալ չգնացինք։ Ոչ, Արմին ջան։ Ոչ, Անահիտ Իսկան գալիս ենք ու դու էլի խառնում ես։ Այ էսա դե ոնց։ Պարիսպը նման մի տեսակ խառնում։ Դու հիշի որ բանը ներքևը մանկական հրապարակն է, հետո նոր այստեղ։ Դե դու որպես մանուկ մանկական հրապարակները լավ ես հիշում։ Լավ, ստեղ կանգնենք, հետո դե չեթանք։ Ողջույն, էս ինչ արագ դուս եկաք, ապրեք։ Էս էլ Դավիթ Հանց, Անահիտ, մի հատ դուռը բաց երեխեքին, թաղամասը։ Բացեցիր արդեն, ասում է, ոնց բացում ու բացում է։ Ահա։ Դե գնացինք։ Այս էլ այդ մանկական մասը, որ Անահիտը հիշում է, ես չեմ հիշում։ Հիմա Դավիթը կասի, աջից ինչ սար է։ Ես ոնց ասում եմ, չի հավանում։ Դավիթ ջան, լսում ենք։ Հատիս։ Հատիս, լսեցիք, ժողովուրդ։ Դեմն էլ գութանա սարն է։ Հա, գութանան հեշտ է, ճիշտ եմ միշտ ասում։ Այ հիմա մեզ դեմ դիմաց է գութանա սարը։ Փաստորեն Ես քեզ ասեմ, Դավիթ, կներես ինձ։ Մեր հայաթի այն Աշոտին հիշում ես, չէ՞։ Գանդբոլիստ էր ինքը։ Գանդբոլը ոնց է, ձեռքի գնդակ։ Իրանց թիմը կոչվում էր Ադիս։ Հա, ռուսեր են։ Ադիս։ Իսկ հիմա Չէ։ սաղ որ փակել են։ Սարի անունը հայերեն Հատիս է։ Հա, դե, Հիմա ինչ էր կոչվում թիմը, սովետի ժամանակ ինչ ուզես կարար կոչվել։ Հա, կարող է։ Լավ, այսքան որ փակել են սաղ, բայց ժողովուրդը ինչքան աշխատատեղից ազրկվել։ Բացեն էլի։ Դե բացեն, անի, դու փակած չմնաց։ Հատ շատ փոքր հեղափոխություն արին, հա։ Այն արձանն էլ չբացեցին Քրիստոսի։ Հետաքրքիր է, այդ արձանը ինչ կլինի, դե որ մի բան գիտես։ Չէ։ Սրտատրոփ սպասում եմ։ Հանգուցալուծմանը։ Ինչ լավ խոսքեր գիտես, այ մարդ։ Ինչ ասեց, հանգուցալուծ։ Հա, Դավիթ, ինչ ասացիր։ Հանգուցալուծում։ Հանգույց բառն է, յան սղվում է, հանգուցալուծում։ Ռուսերեն Развязка узла, Հա, дословно, բայց էս սարերը ոնց են փորել է, լրիվ Հա, այս մասերը իսկապես այն անգամ գնաց ինչքան կարելի է ասենց սաղ լրիվ Նկատել խոցել ես, են։ Դավիթ, շատ էներգիչն են։ Դե բան է, ինչ Շեփ են։ սարքելու է սա, վաճառվում է արդեն 2830 քառակուսի։ Բայց այն կողմերը բան է, շատ ինտենսիվ շեբեն են հանում։ Հələ նայ Երևի ոնց է պետք է գալ, խոցած։ էլի։ Այդ հանք է։ Անհասկանալի ինչ որ ձևի փորփրել են։ Բայց ինչ երիտասարդ էի վախտին, այ մարդ։ Այս սարերից մեկը ոտով բարձրացանք Աշոտի հետ, ռյուկզակներով, լիքը աբսիդիան լցրեցինք ու իջանք։ Արմեն ջան, երիտասարդ բոլորն են լինում։ Ինչ ուժեղ է իրեն ժամանակ, էներգիայով լի։ Ոչ թե երիտասարդ է։ Հա։ Այս էլ արծիվը։ Դե ասեք, ով է հեղինակը արծվի։ Դա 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 դա։ Աշոտ Հարությունյան։ Չէ։ Նարե Հայկազյանի հայրը։ Աշոտ էր, բայց անունը չէ։ Հայր Աշոտ Հայկազյան։ Ազգանունը Նուրիջանյան, հա։ Չէ, ճարտարապետն է։ Քանդակագործը Նարէ Հայկազյանի հայրն է։ Դերասանուհի։ Լուրջ ես ասում։ Կարող է այդ վարպետն է, որը սարքել է, որտեվ քանդակագործը Կարլեն Նուրիջանյանն է։ Արա, դե որ Բայց Նարեն մեզ մեկը գրել էր բանում, կոմենտ։ Նարեն, ահա խոսում է, չթողնում է Կոմենտը մեկը գրել էր վարպետի անունը։ Հասկացանք, լավ։ Ասա Անահիտ Ասում եմ, Նարեն այն մոնոսպեկտակլում որ խաղում էր, հա, այդ դերասանուհին էր, եկավ հետ, չէ, ոնց որ։ Հա, գալիքը։ Ամերիկայից։ Այո։ Այս մասերն է շատ ուժեղ տենց քանդել են։ Հա, հələ նայ, իրոք։ Կարիերները։ Սարից բան չի մնացել։ Չէ, հələ սա էլ չի, այն կողմ ավելի մոտ կա ճանապարհին։ Այն օրը ուր էին։ Հա, դսեղ որ գնում էինք, այդ վաղտ էր։ Մինչև խորքն էլ այդպես քանդած էր են ասել։ Հեսա մոտենում ենք։ Հա, ստեղ կա մեծ, բայց մեքենայից չի երևում։ Աջի վրա։ Ձախի վրա էլ կա վաշտը, բայց հա, ձախի վրա սարը վերացրել են։ Հա, սար չկա ոչ։ Հա, այստեղ է։ Прямо какие-то узоры в этой горе. Ինչ են ասենց Աջի վրա, հա։ Կտրում են, ох, կտրեին։ Սաղ սարը վերացվել է։ Հանք է։ Իրանց փոշին։ Բայց այդ վերջերս սենց բան արեցին, մեծացրեցին։ Էս էլ Մոսոն։ Այն վերևները լավ չի երևում, ինչ է գրած։ Հա, այդ վերևը մենք տենց էլ չկարացանք պատել։ Խոտը արդեն աճել է, փակել է։ Այդ հանք ես ասում, Դավիթ։ Բա ես էլ է Լիլիթ։ Էս ինչ է, հա։ Այդ ջերմուկում կանադացիները հիշում ես ոնց էին այդ հանքը օգտագործում։ Ոնց։ Գերմանացիները։ Չէ, կանадский компания էր, Վարտանն էլ աշխատում էր։ Չէ, կանադական էր։ Հատ առ հատ թփերը հանել էին, նշել էին քարտեզի վրա տեղերը, որ հետո պետք է բերեն հետ տան։ Օրը քանի անգամ էին ջրում։ Էս սաղ փոշի էր, սաղ ճանապարհը։ Այս մասերը արդեն կանաչեց ոնց որ մի քիչ բանել է, շենքությունը խոտի պակասել է։ Դա ռեստորան։ Վերադարձ։ Այդ վերևը, սարի Նորաթուզ վերադարձ ռեստորան։ Այդ ոնց ես տենում։ Ես ոչ մի բան չեմ։ Էս չայնին է, չէ՞, դե։ Չլավ դոմիկ էր, հիշում ես դվա։ Հա, այդ ինչ օր է։ Եկավ սաղս։ Դե հին տերերը եկան, սկսեցին վերանորոգել կիսատ։ Դե Վարդանն էր վարձակալում։ Հա, հա։ Կիրովի այգում են հիմա։ Բան, ժլատությունն է էլի, մարդիկ ոնց ասում են, жадность губит фраера, հիմա ինչ եղավ, ոչ են, ոչ են։ Կարգին դոմիկ էր, կարգին էլ հաճախորդներ ուներ։ Այս ճանապարհը ինչ սիրուն է, չէ՞, Արմեն։ Դանդաղ, որ աչով պետք է մտնենք, դանդաղ։ Չարենցավ, հա։ Չէ, հա, Չարենցավ։ Ինչ է։ Ֆոնտան է գրած։ Ֆոնտան է Չէ, մտել։ Չարենցավ։ Յա, Դավիթ, даже դու սխալվեցիր։ Նույն մեքենան էլ կանգնած է, նա страже։ Դե մտի լավ, բաց չթողես։ Այս Չարենցավանն է արդեն։ Ներքևն է գրած էր Բջնի։ Արզակյան է կոչվում իրան։ Արզական։ Արզական։ Արզական, Արզական։ Հեսա ցուցանակը կտենանք, էլ մի վիճեք։ Արզական։ Շատ գիտեմ։ Թուրքական է։ Արզական, հայրն էլ է արզական։ Լավ, թող կարդանք հələ։ Արզական։ Հեռացեր, տեսա, ես Չէ, դե բանը հեռախոսի մեջ է նայում։ Ճանապարհը սպասարկում էր, չիմացանք ով, այ մարդ, դե հիմա ոնց են։ Հələ նայեք այն ռին փոշուն, հələ նայեք։ Փոշի է դե։ Բա ի՞նչ է։ Խորոված են անում։ Ոչ, չխորոված։ Ինչ է, շաբաթ օրը էլի։ Չէ, Արմեն, բաներ է սա, Գործարան է ինչ որ, ասֆալտի գործարան։ Որ Տրոպեկից է գալի այդ բանը։ Ծուխ ա, փոշի ա, չէ։ Այն հին կինոներում, որ սովետական ուզում էին ցույց տային լավ քաղաք ա, սենց հեռվից կադր էր, սաղ սենց տրուբեկ էին ու ծուխ էր լրիվ։ Բայց նայ, այստեղ էլ սաղ բաներ ա դաշտերում, ցանած ա, ու այդ կողքն էլ այդ ծուխն ու փոշին։ Չես հասկանում։ Տենա ցուցանակը, նայեք։ Նայ, Անետ։ Արզական, այո, Կ-ով ա։ Արզական։ Հայերեն էլ, ռուսերեն էլ, անգլերեն։ Օրինակ ոնց որ ածական, էլի, չէ՞, խոսքը Կ-ով ա։ Սենց եմ թեքվում, դե որ։ Ցուցանակը չտեսա։ Չէ։ Անունն էինք Հա, ես անունն էի ուշադիր կարդում։ Լավ էր։ Այստեղ ծաղիկները ինչ լավ են ու շատ են։ Անահիտը քաղաքների բաները, անծանոթ փողոցները բաներով է հիշում, պարֆյումերնի խանութներով, ճանապարհներն էլ ծաղիկներով։ Էն ինչ լավ կամուրջ է այնտեղ։ Այստեղ ես հիշում եմ, մենք մի անգամ անցանք, այստեղ էլ Արմեն, այդ դաշտը, որ սենց ծովի նման ծաղիկները թփրտում են, ինչ սիրուն էր։ Ճիշտ է։ Դենց մի քիչ ծուխի նման ծաղիկներ էին, չէ՞, ոնց որ ծուխ փռված լիներ կամ գոլոշի։ Էս ռեք հա, թե չէ։ Ռեք ինչ ա դե։ Կանալ։ Դե բայց բետոն էր գրած, ասֆալտի չէր, հա, փաստորեն։ Բետոն։ Իսկ էս ինչ սարեր ա։ Հայկական։ Դες Արար լեռը չի, չէ։ Չէ, Արար լեռը չի։ Չէ, Էն ա, էն կողմն ա Արար լեռը։ Էս ինչ ա։ Վիտալենտ։ Հա, այդ գյուղ չի, այդ ինչ որ Լենդը։ Այդ դեպի ձախ որ գնայ, Չարենցավան էինք, հա, գնում էլի, մի հատ էլ կար ճանապարհ։ Կամար երբեք չենք եղել Չարենցավան։ Մի անգամ ձմեռ։ Մենք երբ ենք եղել որ։ Ձմեռը մի անգամ։ Հա, մի անգամ ենք եղել, ձմեռը ու վերջ։ Եվ վերջ։ Ինչ լավ ճանապարհ է էլի, չէ՞։ Լենց հետաքրքիր գյուղ են Սարի դոշը։ Այսօր եկանք, ինչ ա գրած։ Ալափարս։ Ալափարս։ Էս Ալափարսի մասին ինչ որ մի հատ բան պատմում էին, բայց մոռացել եմ։ Էս անունը, բանը։ Հա, Ալափարս։ Այստեղ միտեղ Հրազդանը, չէ՞։ Բան պետք է լինի։ Գետը։ Հա։ Հա, կամուրջով անցնում ենք։ Вообще, այստեղ գետը հանգիստ է, չէ՞, ինչքան, Ալիսա ինձ մոտ է։ Դե երևի հարթ տեղ է դրա համար, էլի գետը ինչ, գետը ոչ ջղայն անում, ոչ բան, եթե թեքությունը մեծ է, արագ է գնում։ Օրինակ, այնտեղ հարթ չէր այդ Փամբակը, Դեբետը, հարթ էր էլի։ Դե տենց դժվար է կողքից ասել, սաղ սարեր էին, ձորեր էին։ Հետո, հա, Այդ վարարելն է հետաքրքիր էլի, փաստորեն այդքան սարերից աղ անձրևաջուրը միանգամից իջնում է այդ մեծ տարածքից, այդ սարերի։ Բանի նման է, էլի, ծապլի նման։ Ծապլին հայերեն ո՞նց է, Դավիթ։ Զագար։ Բրես։ Չի լինի դու մեր մեքենայի մեջ մնաս, տեղ չգնաս։ Միշտ հարցեր տանք։ Կլինի օդափոխությունը միացնել տեղում։ Անջատ եմ։ Դավիթը ասաց Հրազդանը ստեղ է։ Էդ ոնց իմացար, Դավիթ։ Հիշում է, Դավիթի հիշողությունը շատ լավն է։ Հա, պրոստը հիշելով, ինձ թվաց տեսավ Դե գրած է, գետ Այս կամուրջն է, այնտեղ Հրազդանն է, ուշանում ենք, թե չէ Այ կկանգնենք։ ջուրը լրիվ կանգնած էր, գիտես։ Հաստատ։ Ասեց կանգնած, համարյա ոնց որ հայելի։ Հեսա տնանք Ալիսայի ինձ մոտ ինչ եկել Ձախ։ Եղավ։ Գնացինք налево։ Ինչ էր գրած այդ ձախի վրա, Դավիթ, չտեսա։ Չարենցավանն էր աջի վրա գրած։ Իսկ ես կողմը չտեսա։ Չհասցրեցի ես։ Հետո որ հասցրեց, նա խոսա։ Ուղիղ Ուղիղ։ դեպի Քարաշամբ։ Քարաշամբ։ Եկանք, հասանք։ Տդդդդմ։ Յո, այս կողքը էս լուրջ Հա, բան է ես սարքել։ ասես եկը բան ասել։ Բայց սիրուն չի։ Գոնե կարմիր կտուր անեին, անենց Էլ մի գեղեցիկ էր։ նախանձ հարևանների նման։ Այո, առաջի կադրը։ Էս ինչ սիրուն ա։ Դե համբերեք ձեր բագաժնիկով, յա։ Երիցուկներ եմ նայում։ Առ մի հատ բագաժնիկը բացել։ Վայ, Անահիտ, կբացեմ, մի րոպե համբերի, յա։ Շատ սիրուն ա։ Շատ։ Իսկական օազիս է։ Սրիձ։ Էն ինչ ա, ձի է այնտեղ։ Այո, որտեղ։ Որ չես տեսել, Չէ, ես ասում։ կողքերը ձիեր կային, Չէ, կողքերը։ այնտեղ ոնց որ ոտերով ինչ որ մի հատ բան է Չէ, կանգնած։ այդ բանն է, տրավակասիլկան է։ Հա։ Հա։ Ինչ լավ է, ինչ հավես է։ Ինչ կայֆ է։ Արդեն այդ բարդ բաներն էլ տես ոնց են մեծացել ծառերը։ Համ բարդիները, համ են, հիմա ոնց էր հայ։ Ուռենի։ Ուռենիները։ Լավ մեծացել են։ Էն ուռենիները, բայց են լացկանները չեն ինչ որ։ Լացկաններն են, հենա կախված է սա մինչև գետնին։ Հա։ Պրոստը փոքր են հլա իրանք։ Իրանց մոտ թարս է, հա, փոքրերը այդքան չեն լաց լինում։ Մեծերն են լացկանը։ Ինչ լավն է այս եղևնի։ Նկարում էի, կպել էիր բագաժնիկը, բագաժնիկը։ Դե բան կա հալվի։ Սաղ կա հալի, բա հիմա էլ չի հալի։ Դե ոնց արա, ես հո անդադ չեմ կարա ասեմ։ Ինչ լավն է։ Սիրուն է, ասենց գնանք գանք մի քիչ։ Անահիտ, ինչ ես անում, Ռամաշկայից։ Այս հոտը լավը չի։ Երբ ա հոտ եկե Չէ, կյանքում։ գալիս է ու հենց այդ վատ հոտն է։ Վախ ես քաշում։ Ստեղ չկա, այս ստեղ կար։ Երիցուկ։ Այո, երիցուկ։ Լավ, այդ մենք էլ գիտեինք։ Մի հատ էսենց գնամ գամ ու բագաժնիկը բացեմ Անահիտի համար։ Բայց բան է։ Լուսինեն էս պատներ Գագոյին ասում, Հա, լսեղում։ Այ ինչ լավ ա, մենք էլ տենց անենք։ Յա, էն ինչ զոնտիկները կախել։ Որ արևը չվառի։ Կրեատիվնի ալուսիկը։ Մի րոպե, էս արևի վաղ էս զոնտիկները բացում, հա։ Լավ ա։ Հա, սենց մի հատ բարձանում բացում, հա։ Մեխանիզացնել ա պետք։ Ինչ գլուխ է ոնց։ Էդ ո՞վ ա։ Բարևեց էլ չտեսա ով ա։ Անահիտը էս փոքր ուռենիների մասին էր ասում։ Ես էլ են մեծերն էի ասում, որ լացկան չեն։ Ստեղից փոքր, այնտեղից փոքրները ես չնկատեցի։ Այ ինչ լավն են։ Էս բացառված չի, Ալիսայինք դրած լինեն։ Դժվար գործ է, չէ՞, լռություն գտնելը։ Այո, ինչ սիրում ենք, Ալիսայի մոտ կա։ Լավանդա, ուր գնաց Դավիթը, այ մարդ, հարցնեի հայերեն ոնց է։ Այն ա լավ հով տեղը, էս ժամին։ Գնամ ընդ։ Բայց Դավիթը խինդ է, չէ՞։ Աղջիկները սեղանը ոնց զբաղված, այդ հասկացանք։ Բայց տղաս ուր ա։ Ստեղ մի րոպե աչքովս ընկավ, որ ուր գնաց։ Հաստատ գնացել է այն բիսեդկեն գետի մոտի։ Լավ, ես էս հով տեղը մի հատ նստեմ, ծխեմ, հետո կգնամ։ Վայ, ինչ գեղեցիկ ա։ Չէ՞։ Լավ ա ստացվել բարդին մեջտեղը։ Էս ոնց որ խարույկի տեղն ա։ Բայց մի տեղ էլ ինչ-որ ջակուզի կա ստեղ։ Men's։ Դե հիշում եք, մի հատ էլ այնտեղ ա դոմիկ, երկու հարգանի։ Դե ներսը մոտավորապես ոնց որ մեր են դսեղի համար է, էլի։ Ստեղ իհարկե հովին ա կայֆ։ Ես հենց նստում եմ, քնում եմ դրա մեջ։ Ա, սենց բան էլ ունեն, այսինքն էս կարելի ա քաշելու հով լինի, հա։ Ալիսան դիզայներ պիտի դառնար։ Ասել մանգալը։ Էն էլ այդ նկարները։ Էն էլ ուր ես գնամ հիմա։ Ողջույն։ Այս եկանք զոնտիկները էս կողմից։ Ահա, էս Ալիսայից աշխատողուհին ա։ BBQ. Welcome to BBQ zone. Ասել BBQ-ն։ Տեսա լուրջ տեղ ա ստեղ։ Շուր կոնֆերանսիաներ բան են անում։ Ստեղ Ալիսան այնքան բան ա գրել, ես այսքանը կարդացող չեմ։ Որ անգլերեն հասկանում ա, թող մի քիչ զբաղվի, բայց քիչ, հավես չկա, երկար։ Այս պատը վատ չի ստացվել, չէ՞։ Լավ ա նայվում։ Նայեք, էկրան էլ կա այդ կոնֆերանսիաների վաղ դոկլադ են, չէ՞, կարդում։ Իա։ Էս իմ նկարն ա։ Տանը կա, չէ՞, մի հատ էս ծառից։ Ալիսան ասեց, մի հատ էլ ինձ համար նկարի։ Դե եկալ ա աշուն նկարեցի, նույն նկարը չէի նկարելու։ Հա, Անահիտ։ Այսօր դու իմ դեմ ես, ինչ անում եմ, գալի խանգարում ես, ասա։ Ասա, Անահիտ ջան։ Արի մոտիկ կասեմ։ Սպասի, անջատեմ, էլ գամ մոտիկ ինչ։ Ահա։ Ստեղ էլ խոտ են Կտրում։ Լավ ենք։ Ողջույն։ Լավ եք։ Լավ ենք։ Հեչ լավ գլխակ եք հագել։ Արևին հարմար։ Մի հատ իջնենք ներքև, հա։ Սենց հա պետք։ Ոնց է հարմար գնանք։ Այստեղ, այս։ Ստեղով։ Բա Դավիթ ուր գնաց Անահիտ։ Ես մի մոմենտ այն տղամարդուն տեսա աչքի տակով, կարծեցի Դավիթն է։ Տեսա 40 րոպե։ Դավիթին քթանք։ Հա Դավիթը եկավ ստեղ, զրուցում են, լավ է, թող մի քիչ զրուցեն, աղմուկ չի լինի, մի հատ հանգիստ գետը նկարենք Անահիտի հետ միասին։ Անահիտը իր սիրած տեղը զբաղացրեց։ Էս Անահիտ, գետը լավ էր։ Ինչ։ Լիքը ջուրը։ Հա, իրա ջուրը միշտ էլ լավ է ալնում։ Ինքը հանգիստ է ուղղակի շատ Հա։ հոսում այստեղ։ Բայց սեխոտ է ջուրը։ Համոզված իրա մեջ։ Էլի սև է Հա, ջուրը։ խոսացի այն մարդու հետ, ասում է, ուժեղ որ անձրևներ եկավ, ասում է, վերևներից կեղտեր բերեց, էս էլ սաղր տեղ է, ինչ որ, ասում է, ստեղ կեղտը հավաքվել է, էս քանի օրը կմաքրենք։ Հա, փչացնում է գեղեցիկ տեսարանը։ Էս ամեն տեսարանը ոնց է մի հատ նկար լինի։ Ռամկայի մեջ դնես, կախես, չէ՞։ Արարատն է պակաս այստեղ։ Հա, այդ կեղտը հարևանի կողմն է։ Անահիտը նկատեց։ Անահիտ, էս ուռենիները Ալիսան ա տնկե։ Հա, հա։ Բա լրիվ փակել են բիսեդկան, առաջ բիսեդկան այն մեծ տնից երևում էր։ Շատ Իսկ հիմա զիգ է։ արդեն չի երևում։ Շատ լավ է եղել։ Այն մեծ ուռենին չի երևում արդեն։ Այն մեծը ոնց որ են քո ասած որձ էր, էլի, էգ, էգ ես Ո՞րն ա ասում, մեծը, էգ չէ։ Արմեն։ Այնտեղ մուտքի մոտից երևաց, ես դրա մասին ասեցի ուռենի, որ ասեցի լացկան չի։ Հա։ Էլ ասեցի լավ էլ լացկան է։ Տարբեր ուռենիներ նկատի ունեինք։ Դավիթը այն մարդու հետ գնացին։ Ծանոթ էին, ես ծանոթ չէի, ճիշտն ասած։ Куда ушли? Լավ, մի հատ Անահիտին նկարենք։ Ֆոտո ես ուզում, Անահիտ։ Հեսա կլինի։ Տղատ չկա որ գա նկարի։ Այս ա օրինակ ուռենի է այդ։ Որձ ուռենի։ Էս դիմացը, չէ՞։ Էս մեծը, հա։ Սրա տերևները բուժիչ են։ Այո, բուժիչ են։ Օչկեքի քարերը, ոնց է հայերեն, երիկամների քարերը։ Արմենի մոտի երիտասարդ վախտ Անահիտի հետ միահամուռ ուժերով մղեցինք դուրս։ Այո, էս հով տեղը գցեցին երեխեքը։ Ցենտր է։ Ծնունդ կոնֆերանս է առնելու։ Էս էլ Անահիտի սիրած, Անահիտ գործդ կպել է։ Ինչ Արմեն։ Հա։ Դե Ալիսայի բոլոր սալատները ընտիր են։ Էդ հեչ։ Հավես օրը ավարտվեց, քամի է, բոլորը ուրախ ծիծաղում են, վիդեո չի լինում նկարել։ Դե գնացինք, ճամփա ընկանք։ Հա։ Գնանք տեսնենք, եթե շատ մութ չլինի, մի քիչ քաղաքում Չէ, կնկարենք։ Չէ, ես ճանապարհը նկարում եմ, Դավիթեն ստանում ենք ու դեպի տուն։ Հաստատ հոգնել ես, 100%։ Հա, իհարկե, իրիկունը ուր գնանք քաղաք։ Դե գնանք մի հատ էլ Հրազդան գետը նկարեի։ Նկարեցի՞ր դու Բիսեդկայից։ Այո, նկարեցի Բիսեդկայից։ Այս ծաղիկները ամեն ինչ արժեն, հա։ Չէ, լավ էր շատ։ Շատ սիրուն է, ես այնքան հիանում եմ միշտ, որ գալիս եմ այստեղ։ Բոլորը հիացած նկարում են։ Այո։ Ես եկած չալում։ Այ տունիկը։ Այս քամուն բան չի լսվում, Անահիտ։ Ես արի մոտիկ կանգնեմ, ասեմ։ Այս տնիկը իրանք սարքեցին, մի հատ դրսի շնիկ էր, գալիս էր, Ալիսան Հա, ինձ մտածում էր, հուժեցիչ չալում։ է։ Բայց հետո կորավ, գնաց ու գնաց։ Ապրեց ստեղ, իսկ հետո ես ինչ եղավ։ Երևի ամուսնացել է, էլի ինչ ես դարդանում, չալոն է էլի։ Գնացինք։ Լավ, անջատեմ համբյուր եւ այլն։ Էն ձին մենակ էր այնտեղ, տեսար, կանգնած։ Հա։ Գնացինք ուրիշ ճանապարհով, հա, ոնց որ։ Ոնց են գնում դվում։ Քարաշան։ Քարաշամբը էլ է սպասում ա մեզ, հա։ Թեղենիք։ Թեղենիք։ Այ այստեղ մի տեղ, չեմ հիշում որտեղ։ Քարաշամբը Կլուբնիկա էին աճացնում։ Մեծ պլանտացիաներ էին։ Թե մալինա, մալինա ավելի ճիշտ, կլուբնիկա չէ։ Ու լավ էլ մալինա էր։ Կն ասում էր մաման, ուտիր։ Դե սեղում են մարդ են աշխատող Սուրիկը։ Հա։ Մալինա էր աճացնում իր մոտ, ասի, բայց դժվար չի հավաքել, ասես չէ, եթե ճիշտ տնկում ես քոլերը, ուղիղ, հավասար, շատ արագ էլ նումա հավաքել։ Հա։ Նոր մտանք Քարաշամբ։ Դե Աստորեն ահագին ուշ էր։ Սենց թեքվում ենք, սենց գնում ենք։ Այս ճանապարհը ինձ անծանոթ է, ինչքան գնացել ենք, մթով ենք գնացել։ Բան չեմ հիշում։ Հիմա էլ էլի մութ։ Չէ, դեռ մութ չի։ Հələ մի քանի րոպե, 10 րոպե հնարավոր է նկարել։ Խորհրդային ժամանակներով Ահա։ այս փողոցը կոչվել է ամառանոցային առաջին փողոց։ Այս ինչեր գիտես, այ Դավիթ։ Բայց սենց լավ ասֆալտ չէր, չէ՞, հաստատ։ Ոչ, իհարկե։ Ուղևորվում ենք ոնց որ Նուռնուսի ուղղությամբ, բայց այնուամենայնիվ առաջին բնակավայրը Նոր Գեղին է լինելու։ Հետո Նոր Հաճնը։ Անայ Դավիթին էլ մեքենայից դուրս չենք թողի, միշտ թող լինի։ Արգել գյուղն է առջևում։ Հա, Արգելն է։ Այո։ Մինչ Նոր Գեղի Արգելն է սպասում։ Այս բոլոր հողատարածքները խորհրդային ժամանակներում եղել են ամառանոցային։ Ա, ստեղ դաչաներ են, հա, եղել, հա, էլի։ Գիտես, հա, այդ բանը։ Հա, էլի սովետական դաչաներ էին։ Հա, դե բանից դաչան ստեղ էր։ Ամառանոցային առաջին փողոցն է։ Ում դաչան, Այստեղ կան Մարկենց։ Չէ, Լյոխենց։ Այսինքն հորեղբոր։ Այսինքն քո քրոջ։ Այսինքն հիմա քրոջ, բայց քրոջս մոտ ուրիշ դաչա է, այն մեկը Հա, չի։ այն դաչան չի։ Այն դաչան ինչ եղավ, չգիտեմ։ Այնտեղ Սպասի, Արտյոմը որտեղ էր աշխատում, որ ստեղ դաչա էին տալի։ Չեք հիշում։ Հա։ Լուսակերտում։ Լուսակերտում էր, հա, ստեղ գես կա, դե ո՞։ Այդ գեսում էր աշխատում ինքը։ Դրա համար էլ տվել էին դաչան։ Բայց սովետի ժամանակ այդ դաչան լրիվ ուրիշ բան էր, չէ՞, քան հիմա։ Հերթով հատում ենք փողոցները, 16-րդ, 17-րդ։ Էս դու խի սենց լավ գիտես էս տեղերը։ Քարտեզով նայում եմ, վերևից ուսումնասիրում եմ։ Ձախ կողմը Հրազդան գետն է հոսում, մեր կողքով ճանապարհին համընթաց։ Ինչ հետաքրքիր է։ Վերևից նայելը, չէ՞, ինչ հետաքրքիր։ Էս ուր ենք մտնում։ Արգել։ Հա, ստեղ ա, չէ՞, Մակայի դաչան։ Արգել։ Արգել։ Հա, էս խողովակներով բանով, հա, այդ գեսի ջուրն ա գալի։ Ձախ կողմից։ Չի երևում։ Հա, ես մի մոմենտ երևաց ինձ։ Էս են հայտնի լավաշի տեղն է։ Վայ, ստեղ, էս փուռից, Դավիթ, այդ ինչ լավաշ էր մի անգամ առա։ Հեքիաթ էր ուղղակի։ Հա, ուրեմն Արտյոմից դաչան ստեղ մոտիկ ա, որտեղ ես ընդեղից ոտով եկա, առա, շատ համով էր։ Հենց թոնիրից տվեցին անեդը, վերցրեցի, մի 10 քայլ գնացի, լրիվ չոր դառավ։ Դե թոնիրի լավաշը լրիվ չոր ա լինում, Արմեն ջան։ Հետո են իրանք նորից թրջում են, որ Հա, ճիշտ է, փափկի։ ճիշտ է, հա։ Լավ լավաշ էր, հա, ես էլ եմ հիշում Լուսակերտը լավաշը։ Մենք եղել ենք այստեղ իրար հետ, բայց Դե որտեղ ենք եղել։ Արտյոմից դաչան էինք եկել, էլի։ Հա։ Հա, հələ ես տանձի ծառին բարձրացա, ինչ որ տանձ էինք Իսկ հավաքում։ ով էր Արտյոմը։ Արտյոմը բանն էր, էլի, Լյոխի հոր եղբայրը։ Լյոխը ով է, հարցածակ։ Հա, քրոջս ամուսինն է։ Իսկ ես ձոր եմ հիշում։ Ինչ որ Հա, սիրուն ձոր էր։ Ձորը այն կողմն է։ Ձախի վրա է ձորը։ Արգելն էլ պրծավ, Դավիթ։ Մյուսը Նոր Հաջինն է, չէ՞, ոնց որ։ Այո։ Չէ, Նոր Գեղի հələ որ։ Հա, հետաքրքիր փողոց է։ Կոչվում է Ֆրոնտիկ Թևոսյանի փողոց։ Բա ինչի Ֆրունցիկ, ոչ թե Ֆրունզիկ։ Ֆրոնտիկ։ Ա, Չգիտենք ով է։ Հա։ Ժողովուրդը նայեց Ֆրոնտիկ Թևոսյանը ով ա եղել։ Ուրեմն Արգելի, Ավագանի, Դավիթ։ Նոր Գեղի։ Նոր Գեղի, հա, Նոր Գեղի մտանք, ճիշտ է։ 30 տարի։ 30 տարի Նոր Գեղի ավագանին ա եղել, իսկ անունը Ֆրոնտիկ իր հայրն ա դրել Ֆրոնտ։ Այսինքն ֆրոնտ ինչ, հաղթանակը նկատի ուներ, հա? Որ հաղթել են։ Թվականի հաղթանակի առթիվ։ Ռազմադաշտ։ Ռազմադաշտ։ Դե ինքը ռուսերեն ա դրել, ռազմադաշտը հայերեն ա։ Ֆրոնտիկ։ Շատ հարգված մարդ ա եղել ու իր անունով դրել են փողոցը։ Ինչ որ խաչմերուկ եկանք։ Ուղիղ եմ գնում, Դավիթ։ Այո։ Ինքն կողմ Եղվարդ էինք գնում աջով, Այո։ գնում ենք դեպի Երևան։ Ա, հա։ Մենք եղել ենք այս կողմերը։ Ճիշտ։ Նոր Հաճըն եւ Երևան։ Մենք սենց աշտարակ էինք գնում, Այո, Անահիտ, որ այո։ քաղաքով չքշենք, մեր տնից աշտարակ էս կողմով էինք գնում։ Հա, այդ խաչմերուկին սուպերմարկետն էլ Հա։ ծանոթ էր։ Հիմա սա Նոր Հաճնն ա, թե հələ չէ։ Դեռևս ոչ, դեռևս Ֆրոնտիկ Թևոսյանի փողոցն։ Այո։ Երկար լավ փողոց, հա։ Ցուցանակներին ուշադիր եղեք։ Շինանյութ են վաճառում։ Ոնց են գնում, Դավիթ։ Ո՞վ է։ Ստեղ որտեղ Ցուցանակներին եղեք ուշադիր։ Ախ, այդ ցուցանակ, ես էլ գիտեմ խանութների, կարծում եմ, կարդում եմ շինանյութ։ Մի րոպե, ես էլ մի հատ նայենք, հեսա սուպերմարկետ 88, հա, Դավիթ։ Հա, էլ 88։ Մալադեց 88։ 132 սուպերմարկետ ողջ Հայաստանում։ Լուրջ ես ասում։ 88, հա։ Այո, Երևան City չէ։ Բայց այդ մի տարի, տարի ու կես է, չէ՞, ինչ հայտնվել է։ Թե շատ։ Ինձ թվում Դե է նայած ով ա եղել տարի ու կես, հովանավորը։ երկու տարի է ամենաշատը։ Նարեկ Նալբանդյանի սուպերմարկետ։ Ճիշտ է, հա, մի հատ աղջիկն Քոչարի վրա հարցրեցի, ասեց Նալբանդյանը հիշում եմ։ Ինչպես նաև ուղիներ կան Նալբանդյան Ախ, էդ է, 8, 8, 8 և 3, 8։ Եվ նա ծնվել է 88 թվականին։ Հա, իրանց տանը չես եղել։ Այսօր այդ քո հաղորդումը, որ նայեցի Ալկա ինձ մոտ, լավն էր, բայց լավ, ոնց էր այդ տղայի անունը։ Գուրգեն։ Գուրգեն Սիմոնյան։ Գուրգեն Սիմոնյան, հա։ Բայց դու մի օր շուտ ես նայել։ Այ, հա, հա։ Ոչինչ։ Լավ, հետո կնայեք, հա։ Եթերում կլինի։ Վաղը, չէ, վաղը։ 19-ին։ Վաղը կլինի, հա։ Ամեն շաբաթ և կիրակի ժամը 12:00։ Չէին սպասում կետը։ Ա, այս սիրուն էր, այս կամուրջն էլ եմ հիշում, այս ձորը։ Հա, այս կամուրջը ես մի անգամ կանգնեցի, նկարեցի, ձորի վրայով է, բայց չէ, գետ Այո։ բան չկա ներքևը։ Սիրուն է։ Է որ սիրուն է ինձ, Ոնց չեմ չկա, գետ վերացուցել։ չկա, կա գետ, Արմեն։ Երևում էր հենա ջուրը։ Դավիթ, այս կամուրջի տակ գետ կա։ Իհարկե, Նոր Հաջնի կամուրջն է և Հրազդան գետն է հոսում նրա Ներքևում։ ներքո։ Այ քեզ բան Այո։ նկարել եմ, չեմ հիշում։ Կամ տիրապետության։ Դավիթ, ստեղ Երևան մտնելը մի հատ ասա, ես ամեն անգամ խառնում եմ, ընկնում եմ Աբովյան։ 800 մետրից դուք կտեսնեք ցուցանակ։ Հա, այս կողմը Շիշմիլուն է, բայց հիմա մեզ Արծիվն է հետաքրքրում։ Դավիթը հետաքրքիր բան ասեց, Դավիթ, այս կողմից գնալուց, հա, Արարատը։ Հա, մի քիչ ավելի շուտ, եթե բարենպաստ եղանակային պայմաններ լինեին, Ահա։ մենք կդիտեինք Արարատ սարը և Արծիվը, որը բարձրանում է Արարատ լեռան գագաթին, երբ որ մենք իջնում ենք ճամփա։ Ինչքան մենք մոտենում ենք Արծվին, հա, Այո։ այնքան ինքը բարձրանում է Արարատի գագաթին։ Այո, և սավառնում է Արարատի գագաթին ի վերջո, և մենք անցնում ենք։ Դա հաստատ ինչ որ մտածված բան է, չէ՞, տենց հանկարծակի չէր կարա լինել։ Այո, Հա։ շատ մտածված է նրա դիրքորոշումը։ Բայց ոնց չեմ իմացել ես դրա մասին մինչև հիմա։ Ինչպես նաև մենք ստույգ աղբյուրներից չկարողացանք պարզել, թե ով է այդ արծիվի ճարտարապետը և քանդակագործը։ Դու ոնց գրեցիր Google-ում այս M4 ճանապարհի։ Այո, արծիվ հուշարձան։ Բայց տեղը M4 գրել ես, որտեղ Դու կարող նայել։ Հա։ Անե, Սալվին կինո էր գրել, կինոյի անունը ճիշտ էր գրել։ Այո, այո։ Ճիշտ էր գրել։ Ու Բայց ինչ- ինձ դուր չեկավ այդ ֆիլմը, Սալվի ջան։ Հա, բա Հա։ Ամբողջ ֆիլմի ընթացքում, ճիշտ է, լուրջ ֆիլմ էր, բայց մթնոլորտը դուրս չեկավ այդ ընտանիքում։ Դե լավ, հիմա ֆիլմը կարևոր չի, կարևորը չարժի նայել։ Դե կարող է մեկին դուր գա, մեկին դուր չգա։ Նայած ճաշակ։ Մի խոսքով ես ճիշտ արեցի, չնայեցի, գնացի Վալմարին հանդիպեցի, հա։ Հա, որովհետև հայտնի դերասաններ էին խաղում։ Մոնիկա Բելուչի ամուսիններ։ Հա, այդ ինչ էր, Վինսենտ, չգիտեմ ինչ էր, Հա, չհիշեցի։ Կասել։ Կասել։ Այո, այս ֆիլմը կոչվում է «Просто конец света»։ Բայց հիմա նոր տեսա, որ մեր Նարան, Խաչատրյան, սիրելի Նարան, ուղարկել է մեզ 100 դոլար։ Դե լավ։ Այո, Այդ Մերսիով, հա։ Մերսիով։ Շնորհակալություն, Նարա ջան։ Շատ շնորհակալություն, Իսկ որ Նարա վիդեոյի ջան։ տակ ա դրել։ Երեկվա։ Մարիոն Կոտիարն էլ ա խաղում, բան, Լիլիթ։ Արվար ուղիղ ենք երթևեկելու։ Ախ, ինձ արմվար ես որոշ ասես։ Այո։ Վալմարից Արմվար։ ոգեշնչված։ Արվար։ Դե իր անունը իրան դուր չէր գալի դրա համար։ Իմ անունը ինձ դուր է գալի։ Ինձ էլ։ Վոլոդյա Մարգարյան, Վալմար։ Իմ սիրած անուններից մեկն է։ Արմվար։ Հայկական։ Հազվադեպ ա լինում, բայց լինում ա էլի, որ մարդը իր անունը չի հավանում։ Այդ ժամանակ պետք է թույլ տան, էլի հանգիստ փոխի ինչ։ Դեպի ձախ, դեպի ձախ, Դեպի ձախ։ դեպի Ավան։ Ախ, Երևան ենք գնում։ Հասանք էլի արդեն։ Մտանք Երևան։ Երևան Ավան։ Էս հələ Աճարյանը չի, չէ՞, երևի։ Մի հատ ասա, Աճարյան ոնց է պետք արտասանել։ Սա արդեն Աճարյան փողոց։ Հա, Աճարյան։ Աճարյան, Աճարյան։ Դե Դե դժվար է էլի հնչել։ Կոշտ ռեյով է, չէ՞։ Աճարյան։ Դժվար է էլի Ոնց է պետք արտասանելը։ ասել, Աճարյան։ Դե տեսակ կոշտ ռեյից հետո դժվար է։ Յան չի հնչում, չէ՞։ Յան սովորաբար Հա, էլի, փափկացնում է։ Փափկացնում է։ Աճար։ Հասկանալի է, բայց յա տառը արդեն փափկացնում է։ Հաճար կա, Նախորդ։ հաճար կա, չէ, այն հաճար է, այն Տառը։ փափուկ ռեյով է։ Այո, մտանք ծարավ աղբյուր։ Հա։ Այս բուսաբանականն է իր պարիսպով, Անահիտը, Չինական, Ցանկապատ է ասում։ Անահիտը շատ հավանում է, Դավիթը հեչ չի հավանում։ Գտնում է, որ կանանչ, թեթև մի հատ ինչ-որ բան էր պետք անել։ Ոչ թե սենց պատ։ Ցույց տալ ողջ աշխարհին, ինչպես է պետք թեթև պարիսպ կառուցել։ Կանաչ, Այո, կանաչապատումը հենց պարիսպից սկսվի։ Զգում եմ, որ էլ չեմ կարող։ Էս էլ հասանք մեր թաղերը, Գայի պողոտա, Դավիթին, Լիլիթին հրաժեշտ տվեցինք, ձեզ էլ տանք։ Այո, Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ լինեք։ Եվ լինի միշտ խաղաղ երկինք։ Այո։ Եվ մնաք խաղաղությամբ։ Սիրով Երևանից։ Բայց այնտեղի օդը ու ստեղի չէ, ինչ տարբերություն է։ Լավ որ անցկացրեցինք շատ։ Ես կմնայի ու կմնայի։ Մենք ունենք հնարավորություն այնտեղ մնալու, գիտես։ Հա, գիտեմ։ Ալիսան ասաց, մամ, կարա գաք։ Այդ օրերը как раз ազատ կլինի էլի։